Ես մտածեցի իմ մոտ ինչ որ մի բան այնպես չի։ Սիրելիներս, ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել սիրելի Ռուբի եղբորից, Վլադի եղբորից։ Հիմա ասեմ ինչու, ոչ թե ուղղակի օրակարգն է այդպես, եւ ես ասում եմ Ռուբի եղբորից, որովհետեւ մի քանի շաբաթ առաջ էր մենք առաջի անգամ ես հանդիպեցի Ռուբի եղբորը եւ այնքան կապեր ամրացան, որ ես ստիպված եղա ոչ թե միայն ես լինեմ, լինի իմ կինը, թեկուզ հիվանդացավ, գիշերը չկարողացավ այսօր լինել, եւ իմ եղբայրները ծառայող, որոնք այսօր այստեղ են։ Շնորհակալություն Ռուբի եղբայր, որ թույլ տվեցիք այսօր վայելել այս հրաշալի օրհնությունը։ Ինչու Վլադի եղբորից, որովհետեւ մոտ 15 տարի առաջ էր ինքը մի նախադասություն ասեց, եւ դա մեր տան թեզը դարձավ։ Նայեց կնոջս եւ ասեց. «Ինչքան երանելի եք, քնարիկ, որ դու բնակվում ես Հակոբի սրահներում»։ Եվ ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ է նշանակում Հակոբի սրահները։ Շնորհակալություն Վլադի եղբայր, դա ազդել է մեր կյանքի վրա։ Այնուամենայնիվ, սիրելիներս, ողջունում եմ ձեզ բոլորիդ, եւ իսկապես ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ, վայելել, մասնակից լինել, կից լինել։ Ես կարծում եմ, չեմ շփոթվի ասեմ այս պատմական պահին։ Ինչու պատմական, որովհետեւ ականատես եմ այն ամենին, երբ որ հայրերը փոխանցում են իրենց ժառանգությունը իրենց որդիներին։ Սիրելիներս, չգիտեմ ձեր հիշողության մեջ մնացել, տպավորվել է թե ոչ, ես փոքրուց շատ լավ հիշում եմ, որ Բաքում խաղացող երեխաները բաժանվում են երկու կատեգորիայի. կաշկանդված, տկար, անընդհատ ուրիշի ձեռքին նայող, բայց կային, կներեք այս բառը միգուցե դուրները չկա, դուխով երեխաների։ Երեխաների, որոնց հայրերը տունը նստած պատվավոր էին, պաշտոնավոր էին, սառնարանում ամեն ինչ կար, ամեն բան ապահովված էր, նրանց հագածը շատ սիրուն էր, եւ երբ որ մենք իջնում էին բակ, եւ այդ երկուսը տարբերվում են մեկը մյուսից, ուզում եմ նայել մեր սերունդին եւ ասել, կարծում եմ, որ մենք մեր գլուխը երբենք չենք կախի եւ մեր ձեռքը չեն մեկնի ինչ որ բան ուզելու, որովհետեւ հայրերը մեր ժառանգություն են թողնում մեզ այսօր։ Իսրայելի ամենաանցանկալի պատմական մի հատ շրջան կար, Սաղմոսների գրքում Սուրբ Գիրքն ասում է. «Իրենց հայրերի նման չլինեք, խստավիս դառնացող ազգ, ազգ, որ իր սիրտը չպատրաստեց եւ նրա հոգին հավատարիմ չէ Աստծո վրա»։ Բայց այսօր, նայելով սիրելիներս, այս հրաշալի իրադարձությանը կարող ենք ասել. տեսել ենք հայրեր, որոնք երկնային հոր օրինակն են եղել։ տեսել ենք հայրեր, որոնք օրինակն են եղել իրենց վարքով, խոսքով եւ վարդապետությունով։ Մնում է ասել մի բան, սիրելի, ես էլ եմ պատկանում այդ սերունդին, ես հավատում եմ, որ հայ ավետարանական եկեղեցին, ոչ միայն Հայաստանում, ուզում եմ սա շեշտեմ, Հայաստանից դուրս, ուրեմն լավ ապագա ունի։ Եվ մնում է վերջի բանն ասեմ, սիրելիներս, Սուրբ Գիրքն ասում է, երանի նրանց, ովքեր իրենց հայրերի սահմանները երբեք չխախտեցին։ Եկեք պատասխանատվություն վերցնենք, սիրելի իմ սերունդ, որպիսի միասին չխախտենք այն սահմանները, որ թողնում են այսօր մեր հայրերը։ Շնորհակալություն։